եկել ենք, հասել ենք մի իրավիճակի, երբ որ եկեղեցի է քանդվում, այն էլ բան էլի, առաջնորդանիստ եկեղեցի, թեմա մեր հայրենիքի այն ամենացավոտ տեղն է, էլի, այս պահին մեր ժողովրդի համար, ու հանկարծ նայում եմ արձագանքները դրա շուրջ, ինչ քննարկումներ են ծավալվում, ասենք, ինչ ա դա քեզ համար երևի այդ եկեղեցու քանդելը, ինչ ա ինձ համար, ու ինչ ա դա, օրինակ, նման մի, ինչ ասեմ, էակ ասեմ, արարած ասեմ, Ես անուններն էլ չեմ կարողանում տալ իրենց։ Ասեմ, այն Գարդասիլ կոչված, այն ուսապարկը։ Ուսապարկը էլի, հա, որ չգիտես ոնց հայտնվել է նախարար պաշտոն, որ ինքը ասում է, դե Ադրբեջանն իր ինքնիշխան տարածքում ինչ ուզում է անում է։ Անուններն էլ պետք է տանք Արսեն Թորոսյանի մասին, եթե ինչ որ մեկը չգիտի ով է նման անկում ապրած բարոյապես եւ այլն էակը, Արսեն Թորոսյանի մասին։ Դե հիմա հասկանում ենք իրենց վերաբերմունքը նաև հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, իրենց այդ կեղծ բարեփոխումները, որի մասին իրենք խոսում են, պիտի հասկանանք, որ այս ամենը նաև իրենք եկեղեցու դեմ են, ինչ քայլեր անում են։